Ոսկե Ծիրանը Երևանի 12-րդ միջազգային կինոփառատոնի 7-րդ նախավերջին օրը արտամրցութային ծրագրի շրջանակներում Մոսկվա կինոթատրոնի Կապույտ դահլիճում ներկայացվեց հոլանդական Ֆառը հանրային հեռուստաընկերության կողմից հայոց ցեղասպանության 100-ամյա տարելիցի կապակցությամբ նկարահանված Արյունակից եղբայրներ փաստավավերագրական ֆիլմը։ Հայաստանցի հանդիսականին ներկայացվեց 4.5 ժամանոց ֆիլմի ընդհանրը վերջին Հայաստանում նկարահանված մասը։ Ֆիլմի պրոդյուսերն է Անյա Վան Օստրոմը, ռեժիսորն ու սցենարի հեղինակը Կեյս Շխապը։ Գլխավոր դերակատարներն են Սինան Ջանը և Արա Հալիջին։ Նրանց կողմից սեփական անցյալը պրպտելու, դաժան իրականությունը փնտրելու ջանքերն են վավերագիր պատմության առերեսման բացահայտումը։ Ի վերջո ազգությամբ թուրք լրագրող Սինան Ջանը և երաժշտական թատրոնի նիդերլանդահայ դերասան Արա Հալիջին հետազոտում են, թե ինչպես են իրենց ընտանիքները ներքաշվել 100 տարի առաջ թուրքերի կողմից իրականացված հայոց սպանդում։ 6 մասանոց ճանապարհային վավերագրությունը պատկերում է Սինանի և Արայի ձեռնարկած ուղևորությունը Թուրքիայում և Հայաստանում, Ստամբուլից մինչև Երևան։ Թուրքովա, մեր մղտար ազգը, ես ես բացարձակ ասում եմ, իմ անազգորը կարամ ասեմ, գրանցեք դե։ Թուրքերի մեզ այսօր էր է, թուրքերի հետ ինչ տրշան է դեղ է։ Պապի, ասմա ես սահմանի մույս կողմից եմ եկել, սահմանը անցել եմ եկել եմ ստեղ, եկել եմ քեզ տենալու, որ դու ինձ ներես, որպես թուրք։ Ես ներեմ իրեն, ընտունեմ։ Չէ, ինչ ներեմ իրեն, թուրքը, թուրքը կա ասի ներեղություն, պետա պարսսպանեմ, պետա դերոչ ասեմ ներեղություն, այդ էլ պանգրլի։ Թուրքին հավատարշի դրելի, ոցի հետ մեշովը, գարազ մտնես, ոցը, մեշովի մեշնը, Երեկի կորդորդ, ասկի չարտ եմ շրեմ, մի ատերեղությունով դրան բոլորը մորանաս, մի տսայր փոքր նվանա, խշտիկը բոնդկով մողանում, մողանում, ոնցանում, պրետով խապում, ուժի չի բատոմակ նմա, կազով ադարի սարացան է, ծին դրորությանում է, գմորասվի, Ինքը քեզից ներողություն ախնդրում իր հետնորդների առած գործի համար, ոչ թե իր սխալի համար։ Հա, կարասը չունեմ։ Ես իրան ընդունեմ։ Թուրք մարդ չէ, որ հայերին փրկել է, տարել է, պահել է, իր կյանքի գնով չի փրկել, օրենքից հակառակ աշխատել է այդ մարդը։ Ոչ թուրք մարդ եղել է, հա։ Հա, չէ, քո պապերը քո Պապան չի պատմել, հերը չի պատմել։ Հա, պատմել է։ Հա, հետի եղել է ոչ թե մարդու։ Նույն բանը է պարտավ։ Ծրագրի ստեղծելին։ Մի քանի հոգի ծրագիր են կազմել, մարդկանց հանել են իրար դեմ։ Այդ նշանակում է ամբողջ կյանքում ոչ մարդը պետք է իրանց արած սխալը իր մեջքին տանի։ Տենց էլ չի կարելի մտածել։ Ես ագող ինչ ադատարում, եթե ես էդի ընդունեմ, կնշանակի գարավարությունը բեկ են դպտեմ։ Սկզբից որ ասեի թուրքը, ես ձեր չէի ընտանի։ Դու ինչ ես ասում։ Իսկ ներիս հետնայի թուրքային։ Չվր ներիս չէ վշիրիս։ Թուրքը մարդը, հայրը մարդը։ Ինչ ունենք, որ է դենցայր է, վերջ մերջը պրգվակ։ Երբ մարդ էր այդ որ ասմարը։ Հա, ներում եմ ձեզ, մայլին է դեզ բան չգադարվի անգարս, Թուրքի հայի մեջ, անձամբ իրան ես
Վերջի վերջո ասպիցան թուրք լրագրողը ներողություն է հայցում հայրին թուրքերի իրականացած ոճերի համար։ Դիտեք նշենք, որ Սինան ջանը մասնակցում էր կինոփառատոնի աշխատանքներին և ներկա էր կինոդիտմանը։ Երբ մեր թղթակիցը ֆիլմի ավարտին հայաստանյան հանդիսատեսին ներկայացրեց, որ թուրք դերակատարը դահլիճում է և այն անձն է, որ իր նախնիների առարկի համար ներողություն է խնդրում, հետևեց բուրըն ու հոտնկայս երկարատև ծափարությունները լրագրող դերասանին։ Հրանդական օրագրի թղթակիցը բացառիկ հարցազրույց ունեցավ Սինան ջանի հետ, որը կարող եք դիտել Նիդերլանդական օրագրի բլոգում։ Իլրումն հավելենք, որ ֆիլմի ստեղծման գաղափարը ծագել է Սինան ջանի մոտ, իսկ նկարահանումը իրականացվել է հոլանդական Ֆարա հանրային հեռուստատեսության պատվերով։ Երևանում Ոսկե Ծիրան 12-րդ միջազգային կինոփառատոնը, որն անցկացվում է քաղաքակրթությունների ու մշակույթների խաչմերուկ նշանաբանով, մեկնարկել է 2015 թվականի հուլիսի 12-ին և եզրափակվելու է վաղը հուլիսի 19-ին։